շատ ակտիվ համախմբվում ենք, մի անհանգստացեք։ Ինչպես, այսինքն քննարկումներ են եղել, տեսակցություններ եղել են, լինում են։ Ում հետ օրինակ։ Ոնց կարող եմ գաղտնիք է ասեմ։ Նախկին նախագահների օրինակ, պարոն Կարապետյան, նախկին նախագահների Հայաստանի Հանրապետության։ Երբ ընդդիմությունը համախմբվում է, եթե իրենք ցանկություն ունենային մեր գործընկերները, ընդունեին իմ առաջարկությունը, ուղիղ եթերում համախմբվեինք, դուք հիմա կտեսնեիք ու ես կասեի, բայց քանի որ ցանկություն եղավ համախմբվել, բայց որ դուք չիմանաք, ես Բայց համախմբվել ինչ եք անում։ Դե գործուն քայլեր չկան այդ առումով, այդ Դե պատճառով։ գործուն քայլերը դուք կոմամեն չեք տեսնելու։ Պարոն Կարապետյան, մի հարց դրոշի մասին էլի, երեկ իշխանական պատգամավորը Նարեկ Կարապետյանին դրոշ նվիրեց, վերջինս հրաժարվեց վերցնել, եւ ձեր խմբակցության անդամը, ներողություն, քարտեզ, ներողություն, եւ իշխանական պատգամավորները հագուստի վրա քարտեզ եք կրում։ Ձեր ընկալմամբ այդ քարտեզների տարբերությունը ո՞րն է։ Այդ քարտեզների տարբերությունը ոչ միայն, բայց ամենամինիմումը այն է, որ իրենք չեն կարող նույնիսկ այդ քարտեզը, որ իրենք իրենց կրծքին կամ գլխին, ու նախընտրական փուլում գլխին էլ են կրում, հաստատեն, որ դա մեր սահմաններն է, քանի որ մենք ունենք օկուպացված սահմաններ։ Պետք է դեռ այդ ամբողջ տարածքները իրենք կարողանան հետ բերեն կամ էլ զիջեն իշխանությունը, մենք կգնանք հետ կբերենք։ Ինչպես ես ասել էի նախընտրական փուլում։ Թե չէ, ասենք, կրծքներին, սրտի վրա, դոշի վրա կրել այդ քարտեզները, որի պատասխանը նույնիսկ իրենք չգիտեն։ Ես պատգամավորներին չեմ մեղադրում, իրենց հանձնարարել են, իրենք անում են։ Բայց լավ կլինի, իրենք միանան մեզ եւ պայքարեն մեր տարածքները հետ բերելու համար։ Իրատեսական է դա, որ կարող են միանալ։ Ինչ որ մարդիկ կան, թելադիր մարդիկ կմիանան։ Ձեզ ասել են այդ մասին, թե դուք ենթադրում եք։ Ես ենթադրում եմ։ Ճաշակով մարդիկ կան այնտեղ։